Ելենա Արշակյանի «Մարիա» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Ես շատ կուզեմ, որ Ռուբենն ու Օֆան վերջում իրար հասնեն։ Ի վերջո Նոնան է իրենց բաժանման պատճառներից մեկը դարձել, բայց Մարիայի տատիկից հետո էլ Ռուբենը ի սկզբանե սիրել է միայն Օֆային, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Ինչ լավ ապտակ էր հասնում էր էդ Րաֆֆին, գրել է մեկ այլ հեռուստադիտող։ Սիրում եմ Աշոտի դերակատարին, շատ լավ է խաղում, ինչպես Ռուբենը։ Հավեսս բերեց, թե ինչպես ապտակեց էդ անդուր անպատկառին, ախր դեմքն էլ իսկական հանցագործի դեմք է։ Աշոտ ջան, դու լավ ծնող ես, տեսնենք ինչ կասես Ռուբենին ֆլեշկայի մասին, որ ուրիշը չնստի քո տղայի փոխարեն։ Դավիթին ի՞նչ եղավ, հիմա էլ մի հիվանդություն Դավիթի վրա կգտնեն, գրել է հեռուստադիտողներից մեկ ուրիշը։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Նշենք, որ հեռուստադիտողների մեծ մասը քննադատում էր Օֆային տուն քանդելու համար։ Համաձա՞յն եք այդ կարծիքների հետ, եթե ոչ, ապա գրեք ձեր կարծիքը։